Փարելու սիրելի հայեր, Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա կրոնական հայդակրեն օրդնյալ գիրակեմը գմախտեմ ձեզի։ Այսօրվա մեր ծրագիրը կսկսինք դերունական աղոտքով, որ մեր հետ պիտի դիտենք հատվածը սրբազան արարողություն Սուրբ Պատարագեն։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցյան ունքո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերգինս եւ Էգրի։ Ըսհաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր, եւ թող մեզ զբարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պատաբանած։ Եւ մի դան իրս մեզի փորձություն, այլ բրգյազ մեզի չարեն, զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս հավիդենից ամեն։
սնցեր եւ ազմած բաշի իկավություն եւ ի թողություն մեղա
vedat martiros tot e va menai hai la vedat sarcos ara che la corse episcopos al serizan su a par sarga va cal se va menai sarcos e li ci chada e sot padara Zemis kovos abedin me
Այժմ հոդ եւ հովիվ հայդակրին ընդմեջ են, պիտի լսենք առաջնոց սրբազան հոր երանելի են անոնք, որոնք տիրոջ կաբավինին խորապրով դեսանույթը։ Երանելի են անոնք, որոնք դիրոջ գաբավինին։ Այս մասին գգարթան գացվադաշունչի մեջ, սույն պարերը արնված են Սամոստերու քիրքին երկրորդ գլուխեն։ Ամեն մարդալ իր գյանքի ընթացքին միշտ պետք ունի վստահելու և աբավինելու պանիմը, ոմանք կվստահին գաբավինին իրիմը, ունեցվածքիմը, գալվածիմը կամ հավանական ժարանքիմը, ուրիշներ բարեկամիմը, հարազատիմը, մտերիմ ընկերոջ կամ ընկերուհիմը։ Հաջախ կվստահինք ու կաբավինինք մեր ծնողներուն և կամ մեր զավակներուն։ Որպես մարդ, մենք մեր կյանքի մեջ գրնանք վստահիլ մեկուն կամ մյուսին, ասոր կամ այս բանին, ինչ որ բնական երևույթ է, գյանքը փորձարկելու, գյանքը հասկանալու մարդկային ցևն է, որբեսի գարենանք սորվիլ, աջիլ, մեծնալ, փորձարություն շահիլ, տեսակ-տեսակ գիտություններ ամփարել մեր կյանքի մեջ, միշտ հիշելով, որ գիտնալը չգիտնալեն լավ է, քանի որ նաև գուզենք մեր սխալներեն թասեր քաղել, չգրկնել զանոնք անգամ մնալ, որբեսի նույն վնասը չգրենք, այլ ընդհակառակը, որքան մեծնանք, այնքան ավելի հաստատուն համոզումով գճկնինք ավելի հաջողություններ ձեռք ցկել և հետս հետե ավելի լավ կհասկնանք մեզ շրջապատող իրերն ու մարդերը, հետևաբար անոնց հետ հարաբերելու մեր եղանակը գհաջողինք ճիշտ հունով շարունակել։ Իսկ եթե պատահի, որ նույն այդ մարդը կամ առարգան թատրի վստահություն ներշնչել է մեզի, պանմը, որ գրնա մարդուս կյանքի մեջ շատ պատահիլ, գսկանք, որ այդ անցը կամ այդ իրը գխանքարե մեր խաղաղությունը, անթորը, մեր կյանքն ու ապահովությունը։ Վստահ եմ, որ այդ բահուն ավելի նախապատիվ կհամարենք մեր կյանքեն դուրս ցկել այդ անցը կամ այդ առարգան, զայն որակելով անվստահելի, համոզված, որ այլևս չենք կրնար այդ մարդուն կամ այդ բանին ապավինիլ։ Այս ու հանդերց ինչ ալլան պատճառները, բոլորս ալի պրև գանոն հրավիրված ենք ապավինելու միայն Աստուծո։ Փառարանային բացատրությամբ վստահիլ կնշանակե քաղտնիկ մտալու չափ համարում ունենալ մարդումը վրա, այսինքն մեր սիրտը փանալ մեզի մոտիկ մարդումը կամ ապահովը լալ, որան մեր մեկ գործը լավ պիտի կատարե, մեր խնդրանքը պիտի իրականացնե, հետևաբար գրնանք վստահիլ այդ անցին։ Օրինակ, մեր առողջությունը կվստահինք այսինչ անունով բժիշկին, որովհետև ան հրճակը ստացած է իր գործին մեջ, թիվով շատ հիվանդներ առողջացուցած է և ժողովրդին ասածին պես բուժիչ ձեռքեր ունի։ Դարձյալ փառարանեն, ապավինիլ կնշանակե ապաստանիլ մեկումը քով, այսինքն մեզ մե ավելի հաստատուն, ավելի մեծ ուժիմը հովանավորության դակ մտնել, հանցնվիլ անոր ամեն բանի մեջ։ Հիվանդ ենք, ապավինինք Աստուծո։ Գարիքի մեջ ենք, ապավինինք Աստուծո։ Գվախնանք, ապավինինք
Աստուծո։ Մեկ խոսքով, եթե մեր աչքերը փակենք եւ մենք մեզ տնենք մեր տիրոջ ապահովության մեջ, մենք մեզ պիտի եսկանք ավելի ամբողջ ու զորացած անոր Սուրբ Հովանիին տակ։ Արդյոք որուն գրնանք վստահության պավանի աբավինին, եթե ոչ Աստուծո, ան բոլոր աբավեններեն վեր եւ ուժեղ, կթարատ եւ ողորմած, հասկացող ու լուծումներ դրամատրող միակ քերակույն աբավենն է, որ միայն պատրաստ է օգնելու մեզի, լսելու մեր աղոթները, խնդրանքներն ու գարիքները եւ իր ոճով ու իր ցեւով պատասխանել յուրաքանչյուրիս։ Ան է, որ մեզ գրնա վերցնել մեր ինգած դեղեն։ Անգե երբեք հարված չի կար, այլ միայն օրնություն, ուժ, կարողություն է, որ գճարակայթե անգե եւ մեր դերը գուկա լեցնելու մեր ջանքը երկնային ուրախությամբ ու ցնծությամբ, պայմանով որ մեր սրդերը փանանք իրեն եւ զինք ընդունինք իբրև մեր ջանքի միակ եւ մնայուն անզուգական եւ հավիդենական աբավենը։ Այսօր բոլորս գրավիրվինք երանելի դառնալու, որովհետև գրավիրվինք Աստուծո աբավինելու։ Գուզես երանելի գոչվիլ, այսօր իսկ աբավինիր Աստուծո, մդիր անոր հովանավորության տակ եւ ինքսինքդ հանցնե իրեն։ Երանելի ըլալ գնշանագե ըլալ երջանիկ, ըլալ օրհնված։ Եվ ասիգա Աստուծո կողմէ մարդուն դրված խոստում մնէ, որ նույնն էր երեկ, նույնն է այսօր եւ նույնը պիտի մնա վաղը։ Անիգա ամփոփող խոստում մնէ, այնպես ինչպես ամփոփող է ինքը Աստված, ինչպես որ ամփոփող է մեր քերակույն աբավենը Հիսուս Քրիստոս, երեկ եւ այսօր միշտ եւ հավիտյան։ Ամեն։ Աշնանապատիվ Տեր Կարեկին Քահանա-Պետրոսյանը կներկայացնի ճանշանք հայոց եկեղեցին հայտակիրը։ Այսօրվան խորակիրն է 5-րդ թարու հայոց եկեղեցին թիվ 1։ Սիրելի բարեկամներ, ճանշանք հայոց եկեղեցին շաբաթական ծրագրի այս հանդիպումին մի շարունակենք սերդել ու սորվիլ 5-րդ տարու հայ եկեղեցու ու ազգի պատմության մասին։ Շարունակելով 5-րդ տարու նվաճումները, պետք է նաև հստակացնել, թե քաղաքական ու գրոնական դիտանկյունեն 5-րդ տարը նաև եղավ ամենեն դակնաբադից շրջաններեն մեկը հայ ժողովրդին համար։ Հայաստան աշխարհը բաժնված էր երկու հսկա իր տրացի պետություններով ու դերություններով՝ Բյուզանդիոն և Բարսկաստան։ Երկուքն էլ իրենց շահեր ունեին Հայաստանեն ու լծված էին հայ ժողովուրդը ցուլելու իրենց մեջ։ Բյուզանդիոնը գուզեր հայ եկեղեցին ենթարկել հունական եկեղեցվո, իսկ մյուս կողմեն Բարսկաստանը գործեր մշակութային ու գրոնական տեսակետով Հայաստանը ցուլել իր մեջ։ Հայ ժողովուրդը ու հայ եկեղեցին իսկապես գոյութենական բայկարեր որ գմղեին ու պետք էր հրաշքի համազոր պամը բադահեր, որպեսի փրկեր հայ ժողովուրդը ցուլում է եւ անհետացում է։ Հայ եկեղեցին պետք է ամիջապես անկախանար ու իրեն հատուկ գազմագերբություն ունենար ու գազմագերբվեր, որպեսի զորանալով կարողանար դեմ տնել հույներուն ու բարսիկներուն կողմէ ցուլման փորձերուն։ Որովհետեւ երկուքն էլ լավ դարբերակներ չէին հայոց համար։ Հայ ժողովուրդը անրաժեշտ գարիք ուներ հաստատուն միջոցներ ունենալու գրոնական կյանքի ու հոգևոր շինության համար։ Քանի որ հավատքի ու գրոնքի պերանացի ավանդությունը չէր գրնար երաշխավորել հավատացյալի սրդին ու հոգին հասնելու ձևերը եւ անոնց օդարալեզու լալը, հայ ժողովուրդը միշտ պիտի բահեր օդարական հանդեպ քրիստոնեական հավատքի ու անոր յուրացման։ Այս մեգա հարգավ մեծ մտահոգություն էր հայ ժողովրդի ղեկավար 10-ին համար, ու պետք էր որ հնարք մը գտնվեր,
այս անել գացությունը հաղթահարելու։ Ոստի սեփական կիրը ամենեն լավ ու աբահով դարբերակներ այս կեր կարևոր խնդիրներուն առաջ կառնելու։ Reflections with Youth հայդակրի այսօրվա նյութն է The Importance of Forgiving Quickly աժանավադիվ Դերմովսես Կահանա Շանակյանի մեկնաբանությամբ։ The importance of forgiving quickly. Love forgives. It does not hold a grudge. It is not touchy, easily offended, nor is it fretful or resentful. Some people get their feelings hurt about everything. It is very difficult to be in a relationship with people like this. We have many opportunities every day to get offended. Each time we must make a choice. If we choose to live by our feelings, we will never succeed in this all-important facet of love. If we don't forgive quickly, but instead keep records of how others have hurt us, sooner or later the list will go so long that we can no longer be in a relationship with these people. That kind of resentment is a part of what causes many separations, many divorces. If we can learn this important facet of love and abide by it, we'll save ourselves and others tremendous pain and damage to our relationships. By keeping records of things that others have done to offend us, we fill ourselves up with poison. Bitterness makes our life, attitude, words, and thoughts bitter. Drop it, leave it, let it go, is what the Bible says we are to do with offenses. It is important to forgive quickly. The quicker we do it, the easier it is. Let's begin to behave as if we believe the Bible. In it, God tells us repeatedly what to do about those who offend us. He says, love them, pray for them, bless them. And having this in mind, let us pray. In the name of the Father, the Son, the Holy Spirit, Amen. Lord God, help me to forgive and forget quickly and not hold grudges or keep records of offenses. Only you can help me make this change. Amen. Դիար Բերչկիրացյան կոհարներ երաժշտական հոգևոր հայտակրով պիտի ներկայացնե Գիլիկիա մաղթերքը։
Լիբանանը հայության օժանդակելու իր առաջնորդական նախաձեռնության ձիրերի ներս արևմտյան թեմի առաջնորդ Գերաշնորհ Դերթորքում Սրբազան եպիսկոպոս Տոնոյան Գիրակի 29 օգոստոսին մեկնեցավ Անտիլիաս, Լիբանան։ Այս հարիտով Սրբազան հայրը ասկային առաջնորդարանի Facebook-ի էջին վրա գադարեց հետևյալ քրարումը։ Ինչպես անցնող ամիսներուն, այսօր եւս մեր աղոթքին, մտածումին, խոսքին եւ գործին մեջ ներգայություն է ընդհանրապես հայ ժողովրդի ցանկեն ներս իր իկտուրին դեղ ունեցած եւ հատկապես սփյուռքահայ ցանկեն ներս իր եզակի թերը խաղացած Լիբանանահայ ամրոցը։ Արդարև, անցնող տասնամյակներուն Լիբանանահայ մայրը աշխարհասփյուռ մեր ժողովրդյան ընծայեց հայ հոգեվորական, հայ քիր եւ տվրության մշակ, հայ ղեկավար ու առաջնորդ, հայ մտավորական եւ ուսուցիչ, այլև մեր իկնությունը ապահովող եւ ասկային նկարակիրը գազմավորող քաչարի հայ ազատամարտիկ, հայրենիաց պաշտպան զինվոր եւ համասկային մեր ցանկը հունավորող բազմաթիվ նվիրյալներ։ Ցավի սիրտ, անցնող ավելի քան 4 տասնամյակներուն Լիբանանի քաղաքապատերազմական ցանոթ պայմաններում բերումով Լիբանանը հայությունը ճանաչեց փերկահավաքի առիթ, թեև ավելի քան 40 տարի անիր լայն թիկունքը աժնաբատ որեն պատնեշրավ եւ իր ուժեղ թևերով պաշտպանեց ինքսին եւ համայն հայությունը, թե քաղաքացիական պատերազմի օրերուն, թե սանցարսակ բայթումներու վտանգին դիմաց, թե ընկերադնդեսական անվերջանալի դակնապներու շարանին եւ թե հայրենիքեն եւ այլ թաղուտները լսվող օգնության գոչերուն ականչալուր եւ մանավանդ 4 օգոստոս 2020-ին Բեյրութի նավահանգիստի անողոք բայթումին, որովդեւ Լիբանանը հայությունը իր գրնագին ուներ Կիլիկիո կաթողիկոսության անքուն ներկայությունն ու մշտարտուն պաշտպանությունը։ Այսօր, սակայն, ամբողջ Լիբանանն է մատնված ճգնաժամի։ Արայթ, Լիբանանը հայության ներկա դժընթակ օրերուն իդես, մենք մեզ կսկանք բարդական հայկական մեր մայր ամրոցին նկատմամբ, որովդեւ մեր աչքին առաջ ունինք Լիբանանը հայության վաստակը, որ մեր ժողովրդի ցանկեն ներս սերմանողի վաստակ մնե։ Հետևաբար, ժամանակն է, որ Լիբանանը հայության ասկային վսեմ թերակատարությունն ու բազում դարիներու ցուցազնական արի գերբարը լույսի բերենք իբրև արդարորեն շահված վաստակ եւ մեր ափերու մեջ զայն հավաքած վերընձայենք մեր ամրոցի ժողովրդին, որ տակավին 3 ծորյանի ոսկեա հադիկներ գսերմաներ մեր հավաքական ցանկի փոլոր ճաշտերու մեջ, իսկ այսօր ոչ իր մեղքով գթիմակրավե անասելի տակնապ չմորնալով հիշենք նաեւ, որ անոր նետած սերմերը ժամանակի ընթացքին վերածվեցան ադոկ հասկերու եւ մեր ասկային ցանկին դվին սնուցիչ հաց։ Այսօր անպատմելի դակնաբե Լիբանանի հայ ցավագած ցանկի մեջ։ Ուրեմն, եւ ճիշտ օրն է այսօր, որ մենք արդարորեն ըստացվածը վերանձայենք սերմանողին եւ աշխարի 4 ցակերեն մեր ցերկը երկարենք մինչեւ Լիբանանահայի մայր օրան, որովդեւ մանամանդ ներկա ցանրագշիր օրերուն Լիբանանը հայությունը իր արժանապատիվ նկարակրով եւ փարոյական բարձր չափանիշներով կմնա մեր փոլորին քուրքուրանքին եւ ուշադրության կիզակետ։ Նորին սուրբ օծություն դերդեր Արամ առաջին վիապար կաթողիկոսի հայրապետական թելադրության եւ հայրական հրաբերին ընդառաջ այսօր ահա գմեկնին մեր ծննդավայր Լիբանան եւ մեզի հետ կդանին մեր քաղաքի եղբայրներուն ու քույրերուն, հովիվներուն եւ համայնքներուն, ղեկավարներուն ու միութիանց, Կարույցներուն եւ դպրոցներուն ու փոլոր-փոլորին աղոթական զորակցությունն ու ամբերաբահ աջակցությունը եւ գմախտենք Փարին փոլորին։ Գաղորդենք լուրեր ասկային առաջնորդարանեն։ 3-7-ի 31 օգոստոսին Բիգֆայայի Սուրբ Ասազացին բանկի մեջ նորին սուրբ օծություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետի ներկայության հանդիպումը նեղի ունեցավ Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Գերաշնոր Դերշահի Սրբազան Արքեպիսկոպոս Փանոսյանի, Հյուսիսային Ամերիկայի Արևելյան թեմի առաջնորդ Գերաշնոր Դեր Անուշաբան Սրբազան Արքեպիսկոպոս Թանելյանի եւ Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդ Գերաշնոր Դերթորքում Սրբազան եպիսկոպոս Տոնոյանի միջև
հիշյան հանդիպումին նպատակն էր Լիբանանի թեմին կատարվելիք օժանդակությունը։ Վեհապար հայրապետը ընդհանուր քիզերով բարձեց ահավոր դժվարությանց մեջ գտնվող Լիբանանի հայության գացությունը, հատկապես սննդեղենի և թեղորայքի, նաև շեշտեց Լիբանանահայության կատարվելիք նյութական աջակցության հրամայականը։ Այս իմաստով ան փապակեցավ իմանալ առաջնորդ սրբազաններուն տեսակետը, ապա նորին սրբությունը թելադրեց, որ հանդիպումը տեղի ունենա առաջնորդ սրբազաններուն և Լիբանանի ազգային վարչության և ընկերային ծառայության հանձնախումբի միջև։ Չորեքշաբթի 1 սեպտեմբերի երեկոյան Բիգֆայայի Սուրբ Աստվածածին բանկի մեջ միապանական հավաք տեղի ունեցավ նախակահության նորին սուրբ օծություն Դերդեր Արամ առաջին վեհապայր հայրապետին։ Նորին սրբությունը Պողոս Արաքյալի գորընթացներուն ուղած 2-րդ նամակին 10-րդ գլխուն 5-7-րդ համարները և Հակոբոս Արաքյալի ընդհանրական նամակի 2-րդ գլխուն 14-17-րդ համարները մեջբերելով շեշտեց հավատքին ու հավատարմության առանցքային կարևորությունը մարդու կյանքի մեջ և զանոնք կյանքի վերածելու հրամայականը։ Այս երկու դարածները մարդու կյանքին սերտորեն ընդելուծված են, այլ խոսքով հավատքը հավատարմությամբ ինքսին կարդահայտի և հավատարմությունը նվիրումով ու ծառայությամբ կթարգմանվի, ըսա վեհապար հայրապետը։ Անդրադառնալով Լիբանանի հայության թիմակրված ներկա ահավոր դժվարությանց, ան շեշտեց համայնքին գործնաբերս ներսուկ կապնելու անհրաժեշտությունը։ Այս իրեն ներս ամբողջունեց հյուսային Ամերիկայի արևելյան և արևմտյան թեմերում մեջ տեղի ունեցող հանքանակությունը և թեմերու առաջնորդ սրբազաններուն ներկայությունը հակառակ համաճարակի ստեղծած ներկա դժվար պայմաններում։ Հայրապետը հիշեցուց, որ Մեծիդանը կիլիկո կաթողիկոսությունը միշտ եղած է իր ժողովրդի կողքին, նույնիսկ ամենեն թարմ պայմաններում մեջ, որովհետև ժողովրդին ծառայելով է, որ եկեղեցին կդառնա ճշմարտորեն եկեղեցի։ Հայտնենք, որ առաջնորդ սրբազանները վեհապար հայրապետին հետ ունեցած իրենց հանդիպումներ ետք, հանդիպումներ ունեցան Լիբանանի հայոց թիմի առաջնորդ սրբազանին և ասկային վարչության հետ, մոդեն հաղորդարնալու Լիբանանահայության թիմակրաված դժվարությանց և գարիքներուն։ Այժմ պիտի ընթերցեմ նորին սուրբ օծություն Դերդեր Արամ առաջին կաթողիկոսի պատգամը Արցախի Հանրապետության հրճակման 30-ամյակին առիթով։ Արցախի Հանրապետության հրճակման 30-ամյակին առիթով Մեծիդանի Կիլիկիո կաթողիկոսության Անտիլիասի մայրավանքեն հայրապետական օրդնությամբ և ասկային վար ապրումներով կողջունենք Արցախի Հանրապետության բսեմաշուկ նախագահը, ասկային ժողովը և մեր ժողովրդի սիրելի զավակները։ Արդարև, հայրենիքի անկախությունը հրճակողը իր ժողովուրդն է։ Հայրենիքի անկախությունը ամեն տեսակ դակնապներու և մարդահրավերներու թեմ պաշտպանողը, թարսյալ իր ժողովուրդն է։ Հայրենիքը հող է, պետականություն է, ինքնիշխանություն է և այս բոլորին խորտ իմաստ և նպատակ տվողը ժողովուրդն է։ Հետևաբար, այսօր կնշենք 30 տարիներ առաջ Արցախի ժողովուրդին հրճակած անկախության տոնը։ Ժողովուրդը կհզորանա և կհաբերժանա իր ազատ կամքի և ինքնիշխանության ամբողջական հաստատումով։ Հայրենիքը կզաղգի և կհզորանա իր ժողովրդի հավաքական հավատքով և նվիրումով։ Կյանքի դժվար պայմաններում մեջ հրճակվեցավ Արցախի Հանրապետությունը։ Դժվար պայմաններում մեջ անձաղգեցավ և այսօր թարն և դակնաբալից պայմաններում մեջ անգնշե իր անկախությունը։ Հողային և մարդկային ահավոր կորուստ ունեցավ Արցախը վերջին պատերազմի ընթացքին։ Սակայն չէ ընկճված Արցախի հայության վճռագամությունը, չէ դկարացած իր հավատքը, չէ նահանջած իր նվիրումը։ Արդարև, երբ ժողովուրդը վճռած է պաշտպանել իր անկախությունը, ոչ մեկ ուժ կգրնա ընկճել անոր ոգին և դկարացնել կամքը։ Արցախի անկախության պաշտպանություն առաջին հերթին Արցախի ժողովրդին սրբազան բարդն է և իրավունքը, միաժամանակ ամբողջ հայության բարդավորությունն է և հանձնարությունը։ Արցախի Հանրապետության անկախությունը պետք է ավելի ամրապնդվի առաջին իր ժողովրդին համախումբ ներկայությամբ, պայմաններու բարդացրանքով, Արցախեն հրացած ընտանիքներու վերադարձով, Արցախի տնտեսության փառքավաճումով և արտաքին հարաբերությանց կազմակերպումով։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության ամբողջական զորակցությամբ, հատկապես տնտեսական և քաղաքական բնակավարներեն ներս։ Երրորդ և վերջին, Սփյուռքի հայության զորեղ ներծուքով, տնտեսական ներդրումով և քաղաքական հարաբերություններով։
Այս է մարդահրավերը մեր ժողովրդին դիմաց։ Ընդառաջ այս մարդահրավերին վերանորոգ հավատքով, տեսլականով եւ վրճակամությամբ պետք է նշենք Արցախի հանրապետության հռչակման 30-ամյակը։ Մեր ծիտանը Գիլիքյո կաթողիկոսությունը իր թեմերով, կարույցներով ու ժողովրդով միշտ կմնա Արցախի կողքին, կորցնամես մասնակից Արցախի հանրապետության անկախության հզորացման համասկային առաքելության։ Իսկ առաջնորդ սրբազան հայրը նույնպես Արցախի հանրապետության հռչակման 30-ամյակին առիթով հետևյալ քրառումը կատարեց ասկայն առաջնորդարանի Facebook-ի էջին վրա ասելով. Արցախի անկախացման 30-ամյակին առիթով մեր աղոթքի լուսարձակը կկենտրոնանա հայոց Արցախ աշխարի վրա եւ մենք Պիկֆայայի Սուրբ Աստվածածին Աստվածամերձ Վանքիլ Բարձունքեն ի խորոց սրտի խնդրանքով գտնենք առ մեր երկնավոր հայրը, որ արարիչի իր հովանավորությունը շնորհե արարող արցախցիներուն եւ հավատքի եւ աշխատանքի միությամբ համայն հայությունը առաջնորդ է համերաշխության ու սիրո արահետներեն թեպի աղբյուրը լույսին։ Այսօր ամբողջ հայ ազգ եւ հայրենիք միևնույն ակնկալությամբ գնայինք երկինք, դեր ամենահզոր եւ ամենագարող, մեր բոլորին սիրելի հայ Արցախին բարգեւե վերագտնումի ու վերագենսավորման մեծակույն հրաշք, որուն համար արյուն թափեցին փիրփիրոց հայ ցուցասուններ, մինչ ողջերս ով հայր անհերքելի, դես թե ինչպես, կու անհեղլի արդարությանը տաբավինած, ի քեզ կաղերսենք լինելության մեր հաղթանակին համար։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թիմի ասկայն առաջնորդարանի Հարութ Բարսամյան գրթանպաս թիմնաթրամի հանձնախումբը գլխավորությամբ թիմից Փարեջան առաջնորդ Քերաշնոր Դերթորքոմ Սրբազան եպիսկոպոս Տոնոյանի կողմնակությամբ գահիտնե, թե քննել է 2021-2022 տարեշրջանի համար ներկայացված թիմնակրերը, որոշած է գրթանպաստի արժանացնել հետևյալ 3 ուսանողները՝ Թերեզա Երիմյան, Նարե Չորբաչյան եւ Նարեկ Դադուրյան։ Անոնք կհետևին գիտական մասնակցությանց միասան նախներու համալսարաններու մեջ ցերբերած են փայլուն արդյունքներ եւ քաղուտեն ներս ունին կորցոն ծառայություն։ Հանձնախումբի անդամներն են կրթանպաստի բարերարուհին Տիգին Թամարա Բարսամյան, դոկտոր Գարոգ Հակոբյան եւ օրյորդ Շաքե Բողարյան։ Հաջողություն կմաղթենք մեր ուսանողներուն Թիվան ասկային առաջնորդարանի։ Թեմիս երկար դարիներու բարերար եւ ասկային Ռիչարդ Թուֆենգյան մանկաբարձեցի հիմնադիր բարերարուհին Սավի Թուֆենգյանի մահվան դխուր արիտով թիմիս բարերարչան առաջնորդ Քերաշնոր Տերթորքոմ Սրբասան եպիսկոպոս Տոնոյան կրոնական ժողովն ու ասկային վարչությունը ցավակցություն գահիտնեն հանկուցյալի ամուսնուն Ռալֆ Թուֆենգյանին, ցավակներուն Գրեգին, Սանդրային եւ անոնց ընտանիքներուն, եղբորը Քոստիին եւ ընտանիքին, ինչպես նաեւ թորներուն, հարազատներուն եւ բարեկամներուն։ Սավի Թուֆենգյան իր հայրենասեր ասկանվեր եւ դպրոցաշեն բարեկորցության համար արժանացած է Մեծիտանի Գիլիկյո կաթողիկոսության Գիլիկյան իշխան շքանշանին, ցերամ նորից սուպ օծություն դեր արամ առաջին վեապար հայրապետի։ Ան նաեւ հանդիսացած է Արևմտյան մեր շրջանի առաջին հայդիկինը, որ արժանացած է The 2002 Ellis Island Medal of Honor-ին։ Շադակն արդարույն օրդուն ճամբ եղեցի, թիվան ասկային առաջնորդարանի։ Սիրելիներ, այսօրվա մեր հայդակերը գավարդենք Լաս Վեգասի Սուրբ Կարաբետ եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Արցախ կահանա Բադոյանի փակման աղոթքով։ Հանուն հոր, եվորդվո, եվոգվույն, սրբո, ամեն։ Ամենագալ, ամենագարող Աստված, արարիչ բոլորին եւ կտարած հայր, քու ողորմությամբդ մեզ բադսպարե եւ լիարատ բարիքները դուր մեզի բոլոր քեզի ապավինողներուն եւ աղոթողներուն եւ քեզ մեղ խնդրողներուն, որովհետեւ մենք քեզի ապավինեցանք։ Միազինիդ աշխարհ քալովը մարդկությունը սկանչելի հրաշքներ տեսավ ու վկայեց, թե դու ես դիեզերքի դերը եւ Աստվածը մեր նախահայրերուն, որոնք սկիզբեն կուգամ կկատարեցին եւ շորվեցուցին, որ մենք ալ նույն ճամպեն կալենք։ Եվ այնպես ինչպես Սուրբ Աբեդարանի այսօրվան ընդերցումի մեջ են շորվեցան բժշկության այն պատմության մասին, ով դեր Հիսուս Քրիստոս,
որ ցերկերովդ բժշկեցիր իզենե խուլ եւ համր մարտը զայն բազմության մեջ են դուրս բերելով անոր ականջին ու լեզվին տպչել է իդք եւ պատա այսինքն փածվե հրամայելով նույն այդ խոսքից զորությամբ այս պահում դեր բաց մեր կյանքի բոլոր փակտերները եւ քուցերքը երկարե ու բժշկե բոլոր հիվանդները բժշկե մեր մարդկային դգարությունները մեր միտքերն ու հոգիները եւ քու ողորմությամբ բարիքներով լիացուր գարիկավոր մեր ասքի բոլոր զավակները հայր աստված ամենադես եւ ամենակետ դու գիտես թե մենք ինչ բանի պետք ունենք եւ միայն դու կգրնաս ծրի ապալ եւ արդապես բարգեւել մեզի ամեն բան Քրիստոս Հիսուսի անունով գխնդրենք եւ մեր բաղադրանքները քեզի կբերենք ով անգարոտ աստված որովհետև ցունես մեր միակ ապավենը եւ քեզի հզորիդ միածին որդիդ եւ ազատարար Սուրբ Հոգիդ կվայելեն փառքը իշխանությունն ու բադիվը այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Բոլորիդ կմաղթենք օրնապեր եւ խաղաղ կիրակի Ցտեսություն